Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տեղեկատվական անվտանգության եւ կառավարական կապի գլխավոր վարչության աշխատակիցների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ԲԲ-ն եւ ԴԱ-ն տարբեր անձանցից խարդախությամբ առանձնապես խոշոր չափերով գումարներ հափշտակելու հանցավոր մտադրությամբ միավորվելով եւ ստեղծելով կայուն կազմակերպված խումբ, գործելով դրա կազմում, կատարել են դերերի բաշխում, հանցավոր արդյունքին հասնելու եւ հանցանքն առանց խոչընդոտների կատարելու համար վարձել են համակարգչային բնագավառ ի մասնագետ եւ Facebook սոցիալական ցանցում տեղադրել Գովազդ, որ արագ աջակցություն անվանումով կազմակերպությունը ֆինանսական խնդիրներ ունեցողներին շտապ կարգով ընդամենը 10 րոպեում առանց երաշխավորի, առանց վարկային պատմության տրամադրում է մինչև 4 միլիոն ՀՀ դրամ վարկ։ Նման եղանակով կազմակերպված խմբի անդամները տասնյակ անձանց ուղղորդել են մուտք գործել աջակից.com կայք, որտեղ վերջիններս լրացրել են վարկ ստանալու վերաբերյալ առցանց հայտ։ Հայտ ներկայացրած անձանց հետ հեռախոսային կապ է հաստատել կազմակերպված խմբի անդամներից ԲԲ-ն, մտածածին անուններով ներկայանալով որպես վարկային կազմակերպության աշխատակից, վարկ ստանալու ցանկություն հայտնած անձանց մոլորեցնելու, նրանց գիտակցության եւ կամքի վրա ներազդելու նպատակով կեղծ հավաստիացումներ է տվել, թե իբր վարկի գումարը հաստատվել է եւ առաջիկա 20 ռոպեների ընթացքում վարկը ստանալու համար հայտատուներից պահանջել է 094 60 58 68 077 13 73 62 բջջային հեռախոսահամարներով թելսել վճարահաշվարկային համակարգում նախապես բացված հաշիվներին փոխանցել վարկի մարման առաջին ամսվա գումարի չափով կանխավճար։ Նշված եղանակով ստանալով պահանջված գումարները վերջիններս 1 տասնյակից ավելի անձանցից 2021 թվականի հուլիս-սեպտեմբեր ամիսներին ընդհանուր առմամբ խարդախությամբ հափշտակել են առանձնապես խոշոր չափերով շուրջ 3.939.800 ՀՀ դրամ գումար և տիրացել դրան, որն էլ թելսել վճարահաշվարկային համակարգից տարբեր օրերի կանխիկացրել է կազմակերպված խմբի անդամներից մեկը։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի քննության սկզբնական փուլում կազմակերպված խմբի կազմում առանձնապես խոշոր չափերով հափշտակություն կատարելու կասկածանքով հիշյալ անձինք ձերբակալվել են, նրանց կալանավորելու վերաբերյալ միջնորդություններ են ներկայացվել դատարան։ Քրեական վարույթի ներկափուլում օպերատիվ հետախուզական եւ քրեադատավարական տվյալների վերլուծության, համադրման ու գնահատման արդյունքներով իրականացվում են անհրաժեշտ քննչական ու այլ դատավարական գործողություններ, հայտնաբերված հանցավոր համագործակցության դրսևորման բոլոր հնարավոր եղանակները, առանձին դրվագները, ինչպես նաեւ դժողների ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կոչ է անում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր տուժել են նշված կազմակերպված խմբի նույնաբնույթ այլ գործողություններից, դիմել իրավապահ մարմիններին և հորդորում խոցելի վիճակում հայտնվելուց զերծ մնալու համար օգտվել միայն արդեն ստուգված կամ ստուգելի համակարգերից։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։